Alexander Lukashenko-ն հանգիստ է վերաբերում նոյեմբերի 23-ին Մինսկում ՀՊԿ գագաթնաժողովին Նիկոլ Փաշինյանի չմասնակցելու որոշմանը։ Նրա մամուլի քարտուղարն ասել է, որ Բելարուսի նախագահը հասկանում է, որ դա ցանկացած պետության ղեկավարի գործն է։ Հրավերը Հայաստանի վարչապետին ուղարկվել է այնպես, ինչպես այլ պետությունների ղեկավարներին, օրինակ Ռուսաստանի նախագահին, հեռախոսազրույցի ժամանակ։ Ելնելով իր փորձից եւ նման վիճակներում որոշ այլ հայտնի քաղաքական գործիչների գործողություններից, Բելարուսի նախագահը Հայաստանի վարչապետին առաջարկել է չշտապել, հապճեպ որոշումներ ընդունելու փոխարեն լրջորեն դիտարկել հաջորդ քայլերը, որոնք կարող են ուղված լինել ապա ինտեգրմանը։ ՀՊԿ միջոցառումներին չմասնակցել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը դեմարշ չի կոչում։ Արմեն Գրիգորյանը հանրայինի եթերում ասել է, որ 2020 թվականից սկսած Հայաստանը բազմաթիվ հարցեր է ունեցել կազմակերպության հետ, որոնց պատասխանները մինչև այժմ չի ստացել։ Անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքով Հայաստանի ՀՊԿ անդամ լինելը չի կաշկանդում կառուցել մյուս հարաբերությունները։ Հայաստանը վեկտոր չի փոխում, այլ հարաբերություն է զարգացնում տարբեր երկրների հետ։ Արմեն Գրիգորյանի համոզմամբ 2018-ից արտաքին քաղաքականության որևէ փոփոխություն չի կատարվել եւ դրանից Հայաստանը միայն վնաս է կրել։ Այլ երկրներից ռազմական օգնություն Հայաստանը խնդրել է այն բանից հետո, երբ Ռուսաստանից չի ստացել։ Անդրադառնալով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրին, Արմեն Գրիգորյանն ասել է, որ Հայաստանը պատրաստ է մինչև տարեվերջ ստորագրել այն։ Հնարավորություն կա բանակցությունը շարունակել այլ մակարդակում, այդ թվում Վաշինգտոնում։ Ըստ Արմեն Գրիգորյանի, Միացյալ Նահանգների պետքարտուղարի հատուկ խորհրդական Լուի Բոնոյի այցը տարածաշրջան նաև այդ հարցերը քննարկելու նպատակ ուներ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն նոյեմբերի սկզբին այցելել է Ադրբեջանում ձերբակալված հայերի մի մասին։ Հայաստանյան պատվիրակության հաղորդակցման ղեկավար Զարա Ամատունին հայտնել է, որ տեսակցությունները կրում են պարբերական բնույթ։ Ձերբակալված անձանց հնարավորություն է տրվում կապ հաստատել ընտանիքի անդամների հետ։ Զարա Ամատունին նաև նշել է, որ տեսակցություններն անցկացնում են առանձնազրույցի ձևաչափով, որի ընթացքում յուրաքանչյուր անձի հետ քննարկում են իրեն վերաբերող խնդիրները։ Կարմիր խաչի ուշադրության կենտրոնում է նրանց առողջական վիճակը, պահման պայմանները։ Վրաստանի արտգործնախարարը մեկնաբանել է Վրաստանի տարածքով Ֆրանսիայից Հայաստան զենքի մատակարարումն ու այդ կապակցությամբ Բաքվի բողոքը։ Նա նշել է, որ ցանկացած երկիր իրավունք ունի ունենալ պաշտպանական միջոցներ, առավելի ևս, երբ խոսքը վերաբերում է սովորական տեխնիկային և միջազգային պայմանագրերով թույլատրված զինատեսակներին։ Արտգործնախարարի խոսքով Վրաստանի դիրքորոշումն այն է, որ երկու երկրներին էլ հնարավորություն ընձեռվի հավասար պայմաններով օգտվելու տարածման գործառույթից։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին է անդրադարձել Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը։ Պատասխանելով տեղահանվածների իրավունքի և վերադարձի վերաբերյալ հարցին, նա ասել է, որ Միացյալ Նահանգները շարունակում է հավատալ, որ Լեռնային Ղարաբաղից հեռացած մարդիկ իրավունք ունեն վերադառնալ տուն, եթե ցանկանում են դա անել, և այդ իրավունքը պետք է պահպանվի։ Ադրբեջանն ու Իրանը շարունակում են քննարկել տրանսպորտային հաղորդակցության հարցը։ Ադրբեջանի փոխվարչապետն ու Իրանի դեսպանը Բաքվում քննարկել են երկու երկրների առաջնորդների Տաշկենտում ձեռք բերած պայմանավորվածությունները։ Խոսքը մասնավորապես Իրանի տարածքով Նախիջևան տրանսպորտային միջանցքի կառուցման, Արաքսի հարավային ափով երկաթուղային և ավտոմոբիլային երթուղիների համաձայնեցման մասին է։ Հիշեցնեմ, Ալիևը հայտարարել էր, որ Հայաստանը մեծ սխալ է գործել, հրաժարվելով Զանգեզուրի միջանցքից։ ՏՏ ոլորտի ընկերությունները պետբյուջեից դրամաշնորեն ստացել և լուծարվել, հետքն է կատարել ուսումնասիրությունը։ Լրատվամիջոցը պարզել է պետական աջակցություն ստացած ընկերությունների անունները։ Դրանցից 14-ը գործունեությունը ժամանակավոր դադարեցրել են, 4-ը դրամաշնոր ստանալուց կարճ ժամանակ անց լուծարման գործընթաց սկսել։ Շատերը գործունեությունն արդեն դադարեցրել էին, մինչև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ դրամաշնորի պայմանագիր կնքելը։ Փաստորեն, նախարարությունը ֆինանսապես աջակցել է ընկերությունների, որոնք արդեն իսկ ժամանակավորապես դադարեցրած են եղել իրենց գործունեությունը, գրել է HetKM-ը։ 18 ընկերությունները միասին պետությունից որպես դրամաշնոր ստացել են 190 միլիոն դրամ։ Ընկերություններից 8-ը պատկանում են օտարերկրյա քաղաքացիների կամ կազմակերպությունների։ Հիշեցնեմ, կառավարությունը 2020 թվականի դեկտեմբերի 1-ի որոշմամբ 10 միլիարդ դրամի աջակցություն տրամադրեց ՏՏ ոլորտի ընկերություններին ֆինանսական խնդիրները հաղթահարելու համար։ Դրանք առաջացել էին դրամի արժևորումից։
Հայաստանի կենտրոնական բանկը զգուշացնում է, Citibike ընկերությունը չի տրամադրել որևէ տեսակի գործունեություն իրականացնելու լիցենզիա։ Հետևաբար, ընկերությունը գործում է գլխավոր դրամատան վերահսկողությունից դուրս։ Այդ պատճառով կենտրոնական բանկը չի կարող վերահսկել ընկերության գործունեությունից բխող ռիսկերը և ապահովել հաճախորդների պատշաճ պաշտպանություն։ Մարդիկ նման կազմակերպություններին իրենց միջոցները վստահելիս գործում են բացառապես սեփական ռիսկով, ինչը կարող է հանգեցնել ֆինանսական վնասների և ծանր սոցիալական հետևանքների։ Citibike ընկերությունը հրապարակային եղանակով ներգրավում է դրամական միջոցներ, խոստանալով դրանք վերադարձնել շահույթի մոդուլներով, սուպեր բոնուսներով և որոշակի հավելաճով։ Զեղծարարություններից ու ֆինանսական կորստից խուսափելու նպատակով կենտրոնական բանկը հորդորում է օգտվել միայն տեղեկատվության պաշտոնական աղբյուրից, այցելելով բանկի պաշտոնական կայք CBA.am, որտեղ քաղաքացիները կարող են գտնել լիցենզավորված և վերահսկվող ֆինանսական այն կազմակերպությունների ցանկը, որոնք Հայաստանի տարածքում իրավունք ունեն հանդես գալ հրապարակային առաջարկներով և զբաղվել օրենսդրությամբ թույլատրված գործունեությամբ։ Տարեվերջին Հայաստանում գնաճի մակարդակը թիրախից բավական ցածր կլինի։ Կենտրոնական բանկի նախագահի խոսքով հաջորդ տարիների համար նախատեսում են թիրախին մոտ գնաճ։ Արտաքին հաշիվների տեղաշարժերի հետ կապված կարող են լինել անկանխատեսելի զարգացումներ։ Ազգային արժույթը կարող է ամրապնդվել, բայց կարող է տեղի ունենալ նաև հակառակը։ Մարտին Գալստյանը նշել է, որ ֆիսկալ և մոնետար բարձիկների ստեղծումը և կառավարումը նպատակ է հետապնդում հաշվարկել հնարավոր սցենարները, ունենալ այնպիսի լուծումներ, որոնք չեն խաթարի մակրոտնտեսական կայունությանը։ Մենք ինչ ենք անում, մենք տարիների ընթացքում փորձում ենք թե բանկային համակարգում, թե կենտրոնական բանկում ստեղծել բարձիկներ, որոնք որ անցանկալի դեպքերի զարգացումների պարագայում մեզ թույլ կտան հնարավորինս մեղմ դա անցնել։ 20 թվականից կուզեի նշել, որ մենք անցել ենք բազում ճգնաժամերի միջով, որոնք որ կարծում եմ հաղթահարել ենք պատվով ու նորից մեր քաղաքականությունը առաջ նայելով նպատակադրելու այդ բարձիկների ձևավորումը, թե կենտրոնական բանկում, թե բանկային համակարգում, ֆինանսական համակարգում։ Միջազգային գործընկերները նկատում են, որ Հայաստանը մեծ քայլեր է արել ստվերային տնտեսության ճեղքի կրճատման ուղղությամբ։ Բարելավվել է հարկեր հնա հարաբերակցությունը, հայտարարել է ֆինանսների նախարարը։ Վահե Օվանեսյանի խոսքով վերլուծությունը ցույց է տվել, որ հարկային արտոնությունները ցանկալի արդյունքի չեն բերում։ Դրանք երբեմն թույլ են տալիս, որ տարբեր տնտեսվարողներ տեղավորվեն այդ հարմար համակարգում և խուսափեն հարկերից։ Դրա համար կառավարությունը որոշել է շարունակաբար չեղյալ հայտարարել արտոնությունները։ Խաղաղության խաչմերուկը պետք է իրականություն դառնա ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանի երկրների մասնակցությամբ։ Երբ համաձայնություն ձեռք բերվի, ապա այդ գաղափարն իրականացնելու համար միջոցներ կգտնվեն։ Ֆինանսների նախարարը հայտնել է, որ բյուջեում դրա համար բավարար միջոցներ նախատեսված են։ 2024-ի բյուջեում պաշտպանության նախարարության հատկացումն ավելացել է 7.3%-ով։ Ավելացել է նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գումարը։ Նախատեսվում է կառուցել 100 կիլոմետր երկարությամբ միջպետական, 110 կիլոմետր հանրապետական, 130 կիլոմետր մարզային նշանակության ճանապարհ, 8 տրանսպորտային օբյեկտ կհիմնանորոգվի, կսկսվի կառուցվել 3 ջրամբար, Գյումրիի շրջանցիկ և Քաջարան ագրակ ճանապարհը, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բյուջեն ավելացել է 91.5 միլիարդ դրամով։ Վահե Հովանեսյանը վստահեցրել է, որ թոշակառուները կշարունակեն հետվճարը ստանալ անկանխիկ առևտրի համար։ Կենսաթոշակների գծով ծախսերը կազմեն 326 միլիարդ դրամ, ծերության նպաստների գծով հատկացումները 45 միլիարդ դրամ, իսկ ընտանեկան նպաստների գծով ծախսերը 30 միլիարդ դրամ։ Առողջապահության նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 168 միլիարդ դրամ, ինչը 23 թվականի հաստատված բյուջեի նկատմամբ ավել է 26 միլիարդ դրամով։ 26 միլիարդ դրամից 18 միլիարդ դրամը նախատեսվել է առողջության համապարփակ ապահովության համակարգի ներդրման նպատակով, որպես չբաշխված գումար, որը կբաշխվի տարվա ընթացքում համակարգի ներդրման հետ կապված որոշումների կայացումից հետո։ Չինաստանի նախագահն է ժամանել Միացյալ Նահանգներ ասիական խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթնաժողովի շրջանակում Սան Ֆրանցիսկոյում նախատեսված է Սի Ցին-Փին-Բայդեն բանակցությունը։ Այն կարող է թուլացնել հակառակորդ գերտերությունների միջև հակամարտությունը։ Բայդենը չինացի պաշտոնակցի հետ հանդիպման անդրադառնալու է թմրամիջոցների ապօրինի շրջանառության, Թայվանի նեղուցում լարվածության աճի և ռուս-ուկրաինական պատերազմում Մոսկվային Պեկինի ցուցաբերած աջակցության թեմաներին։
Միացյալ Նահանգների գնաճը հոկտեմբերին տարեկան կտրվածքով դանդաղել է միջև 3.2%, մեկ ամիս առաջ ցուցանիշը կազմել էր 3.7%, սպառողական գները դանդաղել են 3.2%-ով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխատանքի նախարարության հրապարակված տվյալով հոկտեմբերին բարձրացել է բնակարանների գինը, նվազել բենզինի գինը։ Միացյալ Նահանգներում գնաճը գերազանցում է դաշնային պահուստային համակարգի 2% թիրախը։ Գազայի հատվածում պահվող իսրայելցի պատանդների հարազատները Թել Ավիվից հնգորյա երթ են սկսել դեպի Երուսաղեմ Նեթանյահուի գրասենյակ։ Նրանք կառավարությունից պահանջում են գերիներին ազատելու համար անել ավելին։ Համասի զինյալները հոկտեմբերի 7-ին Իսրայելի հարավում հարձակման ժամանակ պատանդ են վերցրել մոտ 240 մարդու։ Գերիների տարիքը տատանվում է 9 ամսականից մինչև 85 տարեկան։ Ենթադրվում է, որ նրանք պահվում են Գազայի հատվածի խորքերում կառուցված թունելներում։ Իսրայելի պաշտպանության բանակը գրոհել է Գազայի հատվածում գտնվող Ալ-Շիֆա հիվանդանոցի շենքը։ Իսրայելցի զինվորականները բուժհաստատությունում բարձրախոսների միջոցով հիվանդներին ու փախստականներին խնդրել են ոտքի կանգնել և ձեռքերը բարձրացնել ստուգման նպատակով։ Իսրայելական բանակը լրացուցիչ տանկերը տեղակայել հիվանդանոցի շուրջ։ Նոյեմբերի 13-ից սկսած 2.5 տոննա եւ ավելի քաշ ունեցող բեռնատարները Երևանի մի ծայրից մյուսը գնալու համար ստիպված են շրջանցել կենտրոնը։ Բեռնատարների երթևեկությունն արգելվել է մայրաքաղաքի կենտրոնի ավելի քան 40 փողոցներում եւ պողոտաներում։ Քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատար Վազգեն Հարությունյանը հայտնել է, որ բեռնատարները սահմանված տարածք կարող են մուտք գործել գիշերային ժամերին ժամը 21-ից մինչև առավոտյան 7-ը։ Որպես տարածք սահմանված է Խանջյան փողոցից մինչև Սարյան փողոց եւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ փողոցից մինչև Կորյուն փողոց ընկած շրջանակում գտնվող գրեթե 40 փողոցներ եւ պողոտաներ։ Մայրաքաղաքի փողոցները համապատասխան նշաններով արդեն կահավորվել են։ Հարությունյանն ընդգծեց սահմանված 2.5 տոննա ոչ թե բերրի, այլ մեքենայի դատար քաշի եւ առավելագույն թույլատրելի բերրի ծավալի ընդհանուր գումարն է։ Ford Transit կամ Gazel տիպի տրանսպորտային միջոցը ընկնում է տվյալ սահմանափակման տակ։ Ճանապարհային երթևեկության փորձագետ Արտակ Խաչատրյանն այն համոզմանն է, որ իրականացվող կարգավորումները անհրաժեշտ են, սակայն դրանցում կան բազում բաց թողումներ։ Ես ընկերությունում առաքում եմ այդ մեծ բեռնատարով կատամտել։ Հիմա ես դրա փոխարեն երկու հատ փոքր բեռնատար Բուդկա Մասպիչի մակարդակի մեքենայով այդ առաքումն իրականացնում, ինչա տեղի ունենում։ Այն մի մեքենան, որ տեղ է զբաղացնում, դրա փոխարեն երկու մեքենային արդեն։ Ըստ փորձագետի, սա լուծում է միայն կայանման խնդիրը, սակայն բեռնաթափումն ամբողջությամբ չի կարգավորվում, քանի որ ավելանում է մեքենաների քանակը։ Ինչ վերաբերում է հանրային տրանսպորտի համար առանձնացված գծերին, փորձագետը նկատում է, մասնավորի վարորդները պիտի որոշակի անհարմարություն զգան և փոխարենը առաջնահերթությունը տրվի ավտոբուսի վարորդներին։ Ավտոբուսները դե քիչ են Երևանում, եթե ուշադրություն դարձնեք, այդ գծերը շատ ազատ են, էլի, այսինքն ծանրաբեռնված չեն։ Հետևաբար դրանք կարելի էր օգտագործել առավելություն տալով որոշակի գործունեություն իրականացնողներ, լիցենզավորված տաքսիների։ Փորձագետի դիտարկմամբ բեռնատարների մուտքի արգելքի ճանապարհային նշանին չի ենթարկվելու համար սահմանված է ընդամենը 5000 դրամ տուգանք, ինչը չնչին գումար է և շատերին հասանելի, ուստի խախտումները կարող են շարունակական լինել։